Քաղաքացիները շատ հաճախ տուգանվում են ամրակոտի չկապելու համար, սակայն անհրաժեշտ է իրազեկել, որ անձինը որոշակի դեպքում թույլատրում է ամրակոտի չկապել։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքի 24-րդ հոդվածը, սահմանելով տրանսպորտային միջոցների սեփականատերերի և վարորդների հիմնական պարտականությունները, նախատեսում է ամրագոտի չկապելու վերաբերյալ կարևոր դրույթ։ Այսպես, մեխանիկական տրանսպորտային միջոցի վարորդը պարտավոր է կառուցվածքով նախատեսված անվտանգության գոտիներով կահավորված տրանսպորտային միջոցներով երթևեկելիս լինել ամրակապված և չփոխադրել անվտանգության գոտիներով չանրակապված ուղևորներին։ Թույլատրվում է գոտիներով չամրակապել մինչև 12 տարեկան երեխաներին, բացառությամբ օրենսդրությամբ սահմանված ամրակապելու համար պարտադիր դեպքերի, տրանսպորտային միջոցը վարել սովորեցնողին, երբ այն վարում է սովորողը, օպերատիվ ծառայությունների, թափքի գունագրաֆիկ երանգավորում ունեցող ավտոմոբիլների վարորդներին և ուղևորներին։